Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, կրկին եթերում է Երկիր Մեդիա հեռուստաընկերության եթերում Եղեք առողջ հաղորդաշարը, ես Բժիշկ Մանուկյանն եմ։ Գաղտնի չէ, որ Հայաստանում ստեղծված ծանրագույն և անկայուն տնտեսական պայմաններում լուրջ ներդրումներ կարող են կատարել միայն այն մարդիկ, ովքեր այդ ներդրման համար հայրենասիրական դրդումներից զատ ունեն նաև հեռանկարային մի ծրագիր, որ իր հերթին տալիս է այդ վստահությունը, որ նույնիսկ բիզնես տեսակետից նման անկայուն միջավայրում կարդարացվի և կաշխատի։ Հիվանդանոցային և մասնակվոր բժշկական ոլորտում վերջին ժամանակահատվածում աչքի են գնում մի բժշկական կենտրոն, որն իր կոնցեպցիայով և աշխատանքի մոտեցմամբ, կառուցվածքով և կադրային հագեցվածությամբ տարբերվում է այլ կենտրոններից, առաջարկելով բժշկական սպասարկման նոր կուլտուրա։ Ընդհանրապես ցանկանում եմ մատնանշել, որ ինվեստիցիոն ոլորտներից առավել անբարենպաստ և ռիսկայինը հանդիսանում է բժշկությունը, քանի որ այստեղ պահանջվում են կազմակերպչական և գրագետ կառավարման հմտություններ, իսկ սխալները ավելի մեծ գին ունեն։ Եվ պատկերացրեք, որ գտնվում է մեկը, ով վերադառնալով Հայաստան, երկար 7 տարիների ընթացքում հիմքից կառուցում է հիվանդանոց, որը իր ներքին ենթակառուցվածքով և արտաքին տեսքով եզակի է տարածաշրջանում, որի կազմավորմանը մասնակցել են հիվանդանոցային եվրոպական ընկերություններ, իսկ ներկա կառավարման խորհրդատուների շարքում են գերմանական հանրահայտ գիտաբժշկական և համալսարանային կլինիկաները։ Աջափնյակ բժշկական կենտրոնը, հենց այն կենտրոնն է, որտեղ ես պատիվ ունեմ աշխատել որպես Աջափնյակ ստոմատոլոգիական կլինիկայի ղեկավար, և որը հանդիսանալով մեր հաղորդաշարի կարևորագույն գործընկերներից մեկը արդեն 3-րդ տարին շարունակ ներդնում է Հայաստանում նոր որակի սպասարկման արվեստը։ Աջափնյակ բժշկական կենտրոնի հիմնական կոնցեպցիան այն է, որ թեև կենտրոնը ունի գեր ժամանակակից վիրաբուժական ուղղվածության նկատելի ակցենտը, որտեղ աշխատում են Հայաստանի լավագույն և արեստավարժ վիրաբույժները տարբեր նեղ մասնագիտություններով, լինի դա ուրոլոգիական, գինեկոլոգիական, պլաստիկ վիրաբուժության, թե ընդհանուր և լապարասկոպիկ վիրաբուժության, այստեղ նաև զարմանալի և ներդաշնակ կերպով համադրված են բոլոր թերապևտիկ և ախտորոշիչ առավել պահանջված մասնագիտությունները։ Բժշկական սպասարկման որակը աչքի են գնում նրանով, որ յուրաքանչյուր պացիենտ, անկախ նրանից, թե Աջափնյակ բժշկական կենտրոնի անվճար պոլիկլինիկայի շահառու է, թե արտերկրից ժամանած օտարերկրացի պացիենտ կամ սոցպաթետով վիրահատությանը դիմաց այցելու, ստանում է հավասար, ուշադիր և կոմպետենտ մոտեցում։ Ստացվել է այնպես, որ մեկ կենտրոնում գրեթե յուրաքանչյուր պացիենտ կարող է ստանալ գրեթե բոլոր առողջական հարցերին վերաբերվող վստահելի պատասխաններ շատ կարճ ժամանակահատվածում, ի դեպ նաև օտար լեզուներով։ Մոռացա ասեմ, մի դժվարություն թերևս ակնհայտ, շատ դժվար է մեր հայրենակիցներին սովորեցրել նախապես գրանցվել բժշկի խորհրդատվության և չուշանալ։ Այսօր մենք կբացենք որոշ փակագծեր և ձեզ տեղեկացնենք, թե ինչպես է հաջողվում Աջափնյակ բժշկական կենտրոնում նշված ունիվերսալ և բազմաբովանդակ պացիենտների հոսքի մեջ ապահովել սպասարկման կայուն միջազգային որակ։ Այստեղ շատ կարևոր եմ համարում նշել, որ վիրահատությունները, որոնք կենտրոնում նաև իրականացվում են պետ պատվերի շրջանակներում, իսկ բոլոր վիրահատությունները կատարվում են նաև պետ պատվերով, իրենց սպասարկման բարձր մակարդակով, մատուցված հավելյալ ծառայություններով, անվճար սնունդ, հիգիենայի պարագաներ, դեղորայք, հիվանդասենյակներ նույնն են, ինչ այլ վճարովի հիմունքով ընդունված բուժառուի համար։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, այսօր մի փոքր էքսկուրս կունենանք Աջափնյակ բժշկական կենտրոնում։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, գտնվում ենք Աջափնյակ բժշկական կենտրոնում։
այս համատաբար նորաբաց բժշկական կենտրոնը շատ կարճ ժամանակահատվածում աչքի ընկավ իր բավականին բարձր սպասարկումով եւ իհարկե պացիենտների գողունակությամբ։ Ինչով է առանձնանում այս նորաբաց կենտրոնը։ Իհարկե շատ բազմաթիվ արձագանքներ ունենք, բազմաթիվ դրական արձագանքներ ունենք եւ այսօր մենք կզրուցենք մասնավոր բժշկական կենտրոնների առավելությունների մասին, որպես այդպիսին այս կուլտուրան մասնավոր սեկտորի զարգացումը բավականին ակտիվ առաջընթաց է ապրում եւ ես կարող եմ ասել, որ դա իսկապես մեծ առավելություն է։ Մենք շատ պացիենտներ ենք ունենում նաեւ արտասահմանից, որոնք գալիս են հատուկ հենց Հայաստանու բուժվելու համար։ Բժշկական տուրիզմը բավականին զարգացում է ապրում Հայաստանում եւ դա նույնպես բավականին մեծ պարտություն է։ Եվ այսօր մենք զրուցենք Աչափնյակ բժշկական կենտրոնի առավելությունների մասին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես գիտեմ, որ Աչափնյակ բժշկական կենտրոնում կատարվում են բազմաթիվ վիրահատություններ, սկսած անոթային վիրահատություններից, քիթ կոգորթա ականջաբանության վերաբերող վիրահատություններից, վերջացած ավելի բարդ, ավելի խոշոր վիրահատությունների։ Եթե կարելի է, խնդրում եմ մասնամասնեք, ինչ կոնտինգենտ է այստեղ սպասարկվում եւ ինչպիսի վիրահատություններ է կատարվում այստեղ։ Այո, Աչափնյակ բժշկական կենտրոնը, չնայած որ իր բացումը եղել է ոչ շատ վաղ, այսինքն 2 տարվա, 2.5 տարվա պատմություն ունի, բայց բավականին լավ ճանապարհ է անցել եւ արժանացել է հաճախորդների, պացիենտների գոհունակությանը։ Աչափնյակ բժշկական կենտրոնը հանդիսանում է մասնավոր կենտրոն, բայց իր շրջանակներում հնարավորություն ունի սպասարկելու եւ պետ պատվերի պացիենտներին եւ ապահովագրել կան պացիենտների սոցփաթեթի շահառուներին, ինչպես նաև վճարովի ծառայություններ է մատուցում, եւ շատ ճիշտ նշեցիք, մեզ մոտ շատ ակտիվ կիրառվում է բժշկական туриզմը նաև։ Աչափնյակ բժշկական կենտրոնում հնարավոր է իրականացնել շատ լայնածավալ վիրահատություններ, որոնք իրականացվում են ինչպես որովայնահատակ, այնպես էլ լապարոսկոպիկ, էնդոսկոպիկ եղանակներով։ Լայն սպեկտրը համարյա չկա տենց վիրահատություն, քանի որ մենք գիտենք, որ մեր ազգաբնակության մեջ կան որպես այդպեսին ոչ պրոֆեսիոնալներ, եթե կարելի է մասնավորապես լապարոսկոպիկ, էնդոսկոպիկ վիրահատությունները, դրանք այն վիրահատություններ են, որոնք կատարվում առանց կտրվածքի, հատուկ անցքերի միջոցով մտնում է լույսի աղբյուրը եւ գործիքները, այսինքն այդ ժամանակահատվածն է կրճատվում հետ վիրահատական եւ այո, հաճախ պացիենտը ավելի հեշտ է վերականգնվում, կարողանում է անցնել իր առօրյային եւ հիվանդանոցային օրերն է այդ պես կրճատվում։ Աչափնյակ բժշկական Չնայած ես գիտեմ, որ բավականին հաճելի է, մենք այսօր կտեսնենք, բավականին լավ պայմաններ կան, հիանալի պալատներ կան այստեղ եւ շատ պացիենտներ անգամ չեն ուզում մեկնել իրենց տուն, սակայն մենք հասկանում ենք, որ բոլորն էլ ուզում են անցնել իրենց առօրյա կյանքի եւ դա մեծ առավելություն է, որ կրճատվում է հետ վիրահատական շրջանը։ Շենքը ի սկզբանե կառուցվել է հաշվի առնելով գերմանական, եվրոպական չափանիշները, այսինքն մաքսիմալ հարմարացվել է Հայաստանին, բայց վերցրել են միջազգային ստանդարտները, այսինքն մենք մեր պալատները եւ շենքային ստրուկտուրան փորձել ենք այնպես ներկայացնել, որ պացիենտները իրենց չզգան ստանդարտ հիվանդասենյակներում, չընկճվեն, ինչը ավելի ակտիվացնում է ռեաբիլիտացիան, հետ վիրահատական շրջանները եւ մնացած ամեն ինչ, այսինքն պացիենտը չի զգում, որ նա հիվանդանոցում է։ Պացիենտը, այո, շատ հաճախակի, այո, չեն ուզում դուրս գրվեն, ասում են՝ մի օր էլ ավել մնանք եւ այլն։ Քանի որ մեր բժշկական կենտրոնի գլխավոր տնօրենը, գլխավոր բժիշկը Գրիգորի Մանուկյանը երկար տարիներ, մոտ 9 տարի անընդմեջ մեջ աշխատել է Գերմանիայում եւ այդ գերմանական հիվանդաշինության, այո, բժշկաշինության այդ ստանդարտները մարամասն ուսումնասիրվել է եւ ներդրվել է այստեղ, դա շատ օգնել է իսկապես, որպեսզի բժշկական կենտրոնը ուրույն ձևի, այսպես ասած, առանձնանա եւ բարձր որակ ապահովի մեր հիվանդներին։ Ես ուզում եմ տեղեկացնել հարգելի բարեկամներ, որ բժշկության մեջ մարուքներ չկան, սա շատ պատասխանատու ոլորտ է եւ ինձ թվում է դա ներդնել է իսկապես միայն օգուտ է բերում մեր պացիենտներին։
Եվ կուզեմ նաև մի փոքր մեր կատարված աշխատանքի մասին ասեմ, այսինքն շեշտեցինք, որ եւ էնդոսկոպիկ, լապարասկոպիկ անցքերի միջոցով էնդոսկոպիկ մենք կատարում ենք սարքավորումների վրա եմ ուզում շեշտը դնենք, մենք ունենք վերջին սերնդի սարքավորումներ, որոնք տալիս են հնարավորություն իրականացնել զանազան վիրահատություններ, սկսված բարդ աստճանի վիրահատություններից մինչև փոքր ինվազիվ վիրահատությունները եւ միջամտությունները։ Մենք ունենք թիմային աշխատանք, որը կարող է ներկայացնել սարքավորումների հետ կապած կներեք ձեզ ընդհատում եմ, ես ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ Չապնյակ բժշկական կենտրոնը հանդիսանում է մի շարք արտադրող համաշխարհային ճանաչում ունեցող ընկերությունների ավտորիզացված հիվանդանոցն է, դրանք Philips Healthcare ընկերությունն է, Richard Wolf ընկերությունն է, եւ որը հնարավորություն է տալիս նախ եւ առաջ ապահովել, որպեսզի սարքավորումները լինեն բարձրակարգ եւ ներմուծվել եւ ներմուծվել, դրանք ներմուծվել են հենց հատուկ բժշկական կենտրոնի համար, եւ իհարկե դա հնարավորություն է տալիս ավելի ճշգրիտ եւ երաշխավորված արդյունք ստանալ։ Հետազոտությունը, եթե ճշգրիտ է կատարվում, հետեւաբար, այո, հետագա ընթացքը ճշգրիտ կարող է ախտորոշել եւ կանխատեսել։ Այո։ Եվ ուզում եմ նաեւ շեշտել, որ մենք ունենք սարքավորումներ եւ մասնագետների թիմ, որը դա էլ առավելություններից մեկը, այսինքն մենք ունենք տարբեր ոլորտի մասնագետներ, որոնք մի հարկի տակ են, հա, այսպես։ Այո, դրա մասին մենք նախորդ մեր հաղորդումների շրջանակներում զրուցել ենք, այստեղ կա իսկապես շատ թիմային այո աշխատանքներ եւ նեղ մասնագետներ, որոնք որ իսկապես թիմով օգնում են ավելի ճիշտ հստակ որոշումներ կայացնել։ Մենք չունենք խնդիր այլ մասնագետի կոնսուլտացիայի եւ այլ մասնագետի կարծիքի, մենք կարողանում ենք թիմային որոշում կայացնել եւ իրականացնել միաժամանակ մի վիրահատության ընթացքում մի քանի վիրահատություններ, սիմուլտանտ վիրահատություններ։ Իսկ ինչ կապված է վիրահատությունների շրջանակը։ Ես գիտեմ, որ դրանք բավականին լայն շրջանակ ունենք, իրենք կար ժամանակահատվածում երևի ամողջը ներկայացնել չի լինի, սակայն եթե կարելի որոշակի մեկնաբանեք, ինչպիսի վիրահատություններ են այստեղ կատարվում։ Այո, մենք ունենք եզակի գիստերասկոպիայի սարք, որը որ թույլ է տալիս, օրինակ, կանանց, եթե անհրաժեշտություն կա գիստերասկոպիա անենք, այսինքն ուսումնասիրում ենք արգանդի խորոչը եւ տեստում ենք այնտեղ անպատխության, պոլիպների եւ այլ խնդիրների դեպքում հնարավորություն ունենք տեղում վիրահատությունը կատարել եւ ապահովում ենք այդ ոլորտը։ Օրինակ, գինեկոլոգիայում կատարում ենք բոլոր վիրահատությունները, սկսված էքստիրպացիաներից, այսինքն արգանդի հեռացումներից, ամպուտացիաներից, կոնսերվատիվ ենք նաև անում, եթե դրա անհրաժեշտությունը կա, այսինքն պահպանելով արգանդը հեռացնում ենք միոմատոզ հանգույցները, հեռացնում ենք պոլիպները, հեռացնում ենք այն ամենը, ինչը որ տվյալ պահին խանգարում է կնոջը եւ մայրանալու եւ առաջացնում է խնդիրներ առողջության հետ կապված։ Այլ ոլորտների հետ կապված մենք կատարում ենք բոլոր տեսակի վիրահատություններ, սկսած ակնաբուժությունից, քիթկոկորտականջաբանությունից, օրթոպեդիա, տравматоլոգիայից, ուրալոգիա, շրջանում, այո, լեգակային հիվանդություն, գինեկոլոգիա, որովայնի շրջանում կատարում ենք եւ որովայնահատմամբ եւ լապարասկոպիկ եղանակով վիրահատություններ, որ խոլեցիստ լեգապարկի հեռացումներն են, դրանք ճողվածքներն են տարբեր տեսակի աճուկային եւ այլն, քիթկոկորտականջաբանական եւ պլաստիկ վիրաբուժության վրա կուզեմ ուշադրություն դարձնել լեղուղիների խնդրի ժամանակ, կուզեմ որ նշենք, որ ունենք ներ վիրահատական ԵՕՊ ռենգեն, հա, որը կոնտրաստային ռենգեն է եւ մեզ թույլ է տալիս վիրահատության ընթացքում ներ վիրահատական ստուգել լեղուղների անցանելուց այնտեղ խնդիրների դեպքում կարողանանք տեղում կողմնորոշվել։ Այսինքն, հարգելիները, սարքավորումների արկայությունը դա խոսում է նրա մասին, որ չէ որ վիրահատության ժամանակ մենք պետք է կարողանանք հասկանալ, արդյոք վիրահատությունը կատարվել է լիարժեք։ Այո։ Արդյոք պետք է արդեն ավարտել վիրահատությունը, այսինքն մեր աշխատանքը ավարտել, դա ցույց է տալիս, դա հնարավորություն է տալիս միայն եւ միայն սարքավորումների արկայության դեպքում։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, ներկա պահին գտնվում ենք լաբորատորիայում, ինչպես տեսնում եք, բավականին ակտիվ եւ աշխատանք է այստեղ կատարվում, եւ եւս մեկ անգամ ներկայացնենք, որ շատ ժամանակ պացիենտների մոտ այսպիսի կարծիքներ են հնչում, այս լաբորատորիայում մաչելի, այս լաբորատորիայում էժան, այո, բժշկությունը դա բիզնես է, եւ մենք բոլորս հասկանում ենք, որ մրցակցության մեջ կա նաև տարբեր տեսակի գնային առաջարկներ, սակայն ես ինքս որպես բժիշկ համարում եմ, որ
Gni vrea, այսպես ասած, խաղալը, դա ամենաանշնորհակալ, որ ճիշտ, ոչ ճիշտ մոտեցումն է. Այս պարագայում առանձնապես ախտորոշման մեջ դա շատ կարևոր է, որովհետև յուրաքանչյուր բժշկի համար առաջնահերթը դա ախտորոշումն է, եւ ըստ հստակ ախտորոշման է կատարվում տարբեր տեսակի բուժումները, վիրահատությունները եւ այլն. Այժմ մենք գտնվում ենք ուլտրաձայնային հետազոտության կաբինետում, մենք ունենք այսպեսի հրաշք սարք, որը որ առանց չափազանցնելու իսկապես միակն է տարածաշրջանում Philips ընկերության բավականին էլիտ էպիկ սարքն է, այո, այդպես է կոչվում, որը որ հնարավորություն է տալիս երապատկեր գունավոր ստանալ բոլոր հետազոտությունների արդյունքները. Վերջերս մենք ունեինք հղի պացիենտ, որի որ բալիկի պատկերը մենք երաչափ ստացանք եւ անգամ թե ինչ էր անում բալիկը, այո, եւ շատ գոհունակ են պացիենտները, քանի որ ստանում են լիարժեք հետազոտություն, սա լիարժեք արդյունքներ, այո։ Եվ նաեւ ուզում եմ նշել, որ մենք ունենք թվային ռենտգեն սարք, որը որ այս չարաբաստիկ համավարակի դեպքում շատ ակտուալ դարձավ եւ մենք կարողացանք իսկապես ախտորոշել բավականին շատ թոքաբորբեր, այո, COVID-ով պայմանավորված վարակներ, որը որ նույնպես շատ կարևորում եմ, չէ՞ որ իսկապես առանց համապատասխան թվայնացված ռենտգեն սարքի մենք չենք կարողանա կատարել այդ միջամտությունները, այդ հետազոտությունները, եւ իսկապես այս հրաշք սարքավորումը, որը որ մեզ հնարավորություն է թույլ տալիս կատարել բոլոր տեսակի այս ախտորոշումները։ Ցավոք սրտի, այո, 90%-ով սարքը օգտագործվում է COVID ախտորոշման համար, թոքերի ախտահարման, բայց սարքը ունի շատ-շատ հնարավորություններ, իհարկե, այլ ուղղակի նորից եմ կրկնում, 90%-ով հիմա ցավոք սրտի COVID թոքերի ախտահարումն ենք մենք։ Սակայն ես համոզված եմ, որ այս իրավիճակը կանցնի եւ մենք փորձենք սարքը օգտագործել այլ պարագաներում։ Այո, այո։ Եվ ունենք նաեւ կապե սարքը, որը հնարավորություն է տալիս իհարկե դիմածնոտային խնդիրների դեպքում, քիթ կոկորդի խնդիրների, քթի հարակից խորաչների դեպքում կարողանանք հասկանանք ինչ խնդիրներ ունեն պացիենտները, որը թույլ է տալիս վիրահատությունների ծավալը նույնպես որոշել, այո, եւ հստակ կարողանալ վերջին սերնդի է եւ նույնպես միակն է տարածաշրջանում, այո, միակն է տարածաշրջանում։ Նշեմ առավելությունները, որպես այդպեսին մեկ այս սարքի միջոցով մեկ սկանամորման ընթացքում կարողանենք ստանալ մեկ պատկեր, այսինքն այստեղ երկու համադրություններ, որպես այդպեսին չի լինում, մեկ սկանավորումով մենք ստանում ենք ամբողջ գանգի պատկերը, եւ այստեղ խոտանը, այսպես ասած, բացառվում է, այնպես որ նույնպես սա մեծ առավելություն է, եւ եթե կարելի է, նաեւ մենք նշեցինք, որ շարունակաբար կատարվում է որակի հսկման սկզբունքներն այստեղ իրականացվում, եթե կարելի է ներկայացնեք ինչով է դա առանձնանում, ժամանակ առ ժամանակ հաշվի չառնելով, որ մեր սարքավորումները լաբորատոր իրենք իրենցով ունեն ախտորոշիչ, այսինքն սխալը գտնելու վերահսկման վերահսկելու հնարավորություն, մենք ուղարկում ենք մեր անոնիմ, այսինքն փակ, ուղարկում ենք այլ լաբորատորիաներ նույն հետազոտությունը վերահսկելով եւ մեր սարքավորումները եւ մեր մասնագետներին, այսինքն տվյալ հետազոտությունը առանց որևիցե անուն կամ մասնագետի անուն նշելով իմացության, այո, մասնագետը չի էլ իմանում, բայց դա ռեգուլյար բնույթ է գրում, մենք շաբաթվա մեջ մի քանի անգամ ուղարկում ենք այլ լաբորատորիաներ նույն հետազոտությունը, որը արվել է մեզ մոտ եւ համեմատվում են արդյունքները, եւ մեր արդյունքները իհարկե միշտ այո, ինչպես նշվում է, ինքդ քեզ երբեք չես կարող կապել, դա արվում է, դա արվում է մեր համար, դա արվում է, այո, բժշկական կենտրոնի վերահսկման համար, քանի որ ամենաառաջինը յուրաքանչյուր բժիշկ
այն աստծո շնորհքը, որ իրեն տրվել է, դա պետք է այդ ամեն ինչին վերավ նայի այդ ամեն ինչին ամենաբարձր պատասխանատվությամբ, քանի որ մենք բոլորս հասկանում ենք, որ բժիշկը սխալվելու իրավունք չունի. Եվ այսպես մեր հրաշալի թերապևտի հետ այսօր դոկտոր Հովհաննեսյանի հետ կզրուցենք այս հրաշք բժշկական կենտրոնում գործող պոլիկլինիկական ծառայությունների վերաբերյալ եւ այս բժշկական կենտրոնում, աչոպնյակ բժշկական կենտրոնում կցակրված կան բազմաթիվ բնակիչներ, որոնք որ իրենց անվճար պոլիկլինիկական ծառայություններն են ստանում այստեղ եւ ես շատերս տեսնում եմ, թե ինչպիսի գողանակությամբ են իրենք արձագանքում։ Եթե կարելի է, խնդրում եմ մեկնաբանեք։ Այո, իհարկե, ես մեծ հպարտությամբ եւ ուրախությամբ պետք է նշեմ, որ օրեցօր են ավելանում այս մոտ կցագրված պացիենտների քանակը, քանի որ դա պայմանավորված է, այո, եւ սպասարկման բարձր որակով, ազգաբնակության գոհնակությամբ, թե մատուցված ծառայությունների առումով, թե այն որակի առումով, որին հասնում ենք մենք։ Ինչպես մենք մի քիչ առաջ նշեցինք, վերանշեցինք, թե սարքավորումների վագեցվածությամբ, եւ իհարկե սա բավականին լավ երևույթ է որպես այդպիսին, քանի որ մենք կարող ենք լինելով նորաստեղծ պոլիկլինիկական ծառայություն, այո, այդ գնահատականը, որ տալիս է մեր ազգաբնակչությունը մատուցված ծառայությունների համար, մեզ համար շատ մեծ պատիվ է եւ մենք կշարունակենք այդպես պահել բարձր որակը։ Ինչպես շատ հաճախ մեր բնակիչները տեղեկացված են կամ սովորել են, որ եթե պետք է լինի անվճար ուր սպասարկում, պոլիկլինիկական, դա պետք է լինի, այսպես կոչված, ոչ մի ձևով չեմ ուզում որևիցի մեկին վիրավորել, հին սովետական հիվանդանոցներում վարվում է աջակցական բժշկական կենտրոնը, ունենալով եւ պոլիկլինիկական ծառայություն եւ վճարովի ծառայությունների մեծ սպեկտր, այո, ոչինչով չի տարբերվում այն ծառայությունը, որը մատուցվում է թե պոլիկլինիկական ամբուլատոր ծառայության կողմից, բժիշկների կողմից, թե վճարովի։ Այսինքն բոլոր այդ անալիզները, լաբորատոր հետազոտությունները, քանի որ նույն բարձր որակի որակավորում ունեցող բժիշկներն են սպասարկում, թե պոլիկլինիկական, թե մասնավոր հատված աջակցական բժշկական կենտրոնի, այդ նույն սպասարկումը բժիշկների կողմից եւ սարքավորումների, որոնք մեծ մասամբ վերջին սերնդի սարքավորումներն են, այդ նույն ծառայությունը ստանում են հավասարապես նույն բարձր որակի եւ պոլիկլինիկական ծառայության դիմաց անձինք եւ վճարովին։ Եվ եթե կարելի է նշեք նաեւ, թե թերապևտիկ որ նեղ մասնագետներն են այստեղ սպասարկում հենց պոլիկլինիկական ծառայությունների շրջանակներում։ Այն բոլոր նեղ մասնագետները, որոնք աշխատում են աջակցական բժշկական կենտրոնն եւ ծառայություն են մատուցում ամբուլատոր ծառայության մեջ, դրանք մեր զատաբաններն են մեր, մեծ հպարտությամբ պետք է բոլորի մասին խոսեմ, նյարդաբանները, սրտաբանները, որոնք մեծ սիրով եւ նվիրումով աշխատում են մեզ մոտ, մատուցելով, այո, անվճար բժշկական ծառայություն, որը ընդգրկված է ամբուլատոր պոլիկլինիկական ծառայության մեջ։ Նաև կատարվում է այստեղ պետ պատվերի շրջանակներում նաև տարբեր բազմաթիվ վիրահատություններ, այսպես կոչված անվճար վիրահատություններ։ Եթե կարելի է, խնդրում եմ մանրամասնեք, թե ինչպիսի որ պացիենտներն են ներգրված այդ շրջանակներում, որոնք կարող են օգտվել այդ անվճար վիրահատությունների շարքերից։ Այն անձինք, ովքեր որ ընդգրկված են պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնության ցանկում, կարող են դիմել աջակցական բժշկական կենտրոն, ունենալ համապատասխան ուղեգրումը եւ հիմնավորումը վիրահատության եւ օգտվել նաեւ այդ ծառայությունից վիրաբուժական, որը իրականացնում են մեր կենտրոնում աշխատող բարձրակարգ մասնագետները։ Շատ կարևորում եմ իսկապես, որ կա այսպիսի մեծ հաշվով մասնավոր, այո, բժշկական կենտրոն, որը որ հնարավորություն է ստեղծում անվճար պետական պատվերով, հա, այդպես է կոչվում, մատուցել նույն որակի, նույն, այսպես ասած, ինչ վճարովի պարագայում է կատարվում, նույն որակով, ոչ մի տարբերությամբ, թե սարքավորումների առումով, թե ընդգրկված բժշկական ազնագազմի առումով։ Այո, մասնագետները շատ կարևոր են։ Եվ նաև պետք է հպարտությամբ նշեմ, որ մեզ մոտ շատ ինտեգրված մոտեցում է, թե թերապևտիկ անձնակազմի կողմից, թե վիրաբուժների անձնակազմի կողմից համատեղ
քննարկումների, վերլուծությունների առումով շատ սերտ համագործակցություն է մասնագետների կողմից, որպեսզի պացիենտների գոհնակությունը եւս ձեռքբերվի։ Այսօր մեր կենտրոնում կատարվում են բազմաթիվ նեղ վիրաբուժական վիրահատություններ, որոնց գերակշիռ մասը կատարվում են կիրառելով նորագույն տեխնոլոգիաները։ Շնորհիվ նրա, որ մեր մասնագետները վարպետորեն տիրապետում են այդ տեխնոլոգիաները, մեզ հաջողվում է այդ վիրահատությունները կատարել նվազ ինվազիվ եղանակով, այսինքն կատարել վիրահատությունները փոքր կտրվածքներով, իսկ որոշ դեպքերում առանց որևէ կտրվածքի, որի արդյունքում մեզ հաջողվել է ապահովել վիրահատությունների բարձր արդյունավետությունը, և մեր հիվանդները բնականաբար շատ արագ վերադառնում են առողջացած վիճակում իրենց նորմալ առօրյա կյանքին։ Գրավիչը այն է, և իմ կարծիքով դա շատ կարևոր է, որ մաչելի արժեքներից բացի հարմարավետ պայմանների հետ մեկտեղ բարձր տեխնոլոգիաների և լավ վարպետների հետ միաժամանակ մեզ մոտ հաջողվել է հուսափել հերթերին, այսինքն վիրահատությունների համար մեր մոտ հերթերը գրեթե բացակայում են։ Կարծում եմ նաև, որ այն ժամանակ, երբ մենք նոր էինք սկսել կատարել վիրաբուժական բաժանմունքում վիրահատությունները, մենք պահեցինք իսկապես վիրահատությունների և բժշկական սպասարկման բարձր որակը։ Հիմա, երբ մեր մոտ վիրահատությունների քանակը և մասնագետների քանակը նույնպես շատացել է, մեր մոտ հաջողվում է ապահովել նույն բարձր որակը բժշկական սպասարկման և վիրահատությունների արդյունավետության ասպարեզում։ Վիրաբուժության մեջ շատ կարևոր է կարգապահությունը, քանի որ մեր մոտ աշխատում են բազմաթիվ և որակյալ և բանիմաց մասնագետներ, կարգապահ և ճիշտ կարգավորված աշխատանքը նույնպես շատ կարևոր է։ Ինչպես տեսնում եք, մեր վիրաբուժական բաժանմունքում և վիրահատարանում ունենք իսկապես լավագույն սարքավորումներ։ Ցանկանում եմ շեշտել, որ Աջափնյակ բժշկական կենտրոնը հանդիսանում է Երևանի պետական բժշկական համալսարանի կլինիկական բազան, որտեղ անցնում են իրանց ուսուցման դասընթացները մեր բարձր կուրսերի ուսանողները, և պետք է առանցին շեշտել, որ Աջափնյակ բժշկական կենտրոնը ի պատիվ մեզ հանդիսանում է Philips Healthcare, հանրահայտ արտադրող գործարանի պաշտոնական ներկայացուցիչը և գործընկերը, նաև Richard Wolf ընկերության, որը ճանաչված էր էնդոսկոպիկ սարքավորումներով, նույնպես գործընկերը, նա գերմանական հանրահայտ ընկերություն է, որի հետ մենք պարբերաբար կիսվում ենք մեր փորձով և տալիս է մեզ հնարավորություններ լիարժեք կիրառել այդ բոլոր սարքավորումները մեր կենտրոնում, լինին դա ռենտգեն սարքավորումներ, ուլտրաձայնային ներվիրահատական սարքավորումները, նաև էնդոսկոպիկ սարքավորումները, որոնք կիրառվում են ուրոլոգիա, գինեկոլոգիա, ընդհանուր վիրաբուժության, լապարոսկոպիա և այլ տարբեր ոլորտներում։ Հիմա մենք սկսել ենք ակտիվորեն կիրառել էնդոսկոպիկ տեխնոլոգիաները քիթ կոկորտ ականջաբանության մեջ, որը նույնպես շատ կարևոր ոլորտ է, որտեղ մենք կարողանում ենք ապահովել բարձր արդյունավետությունը շատ կարճ ժամանակահատվածում, որտեղ մեր հիվանդները մնում են ստացիոնարում, այսինքն հիվանդանոցում 1-2 օր բառացի։ Կարևոր է նաև, որ այդ սարքավորումների և այդ մասնագետների հետ մեկտեղ մենք ապահովում ենք մշտապես ուսուցման դասընթացներ, որոնք կազմակերպում են թե մեր կողմից, թե մեր մասնագետների համար, և այդ մշտական որակի հսկումը մեզ տալիս է հնարավորություն, որ մենք վստահ գործարկենք նոր տեխնոլոգիաները Աջափնյակ բժշկական կենտրոնում։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, շատ կարևոր է ուշադիր լինել և հետևել առողջությանը, լինել առողջ և անպայման նախապայման է, որպեսի յուրաքանչյուր պացիենտ գտնի ճիշտ բժշկին։ Եղեք առողջ, ձեզ հետ էր բժիշկ Մանուկյանը։